Շնորհակալ եմ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ օգտվելով առիթից ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել պարոն Ալեքսանյանին ծննդյան կապակցությամբ։ Ձեզ ամենայն բարիք եմ մաղթում, պարոն Ալեքսանյան։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում Ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ պարոն Վահագն Ալեքսանյանի թեկնածությունը։ Տաղանդավոր քաղաքական գործիչ, պերճախոս ռետոր, պարկեշտ, սկզբունքային, աշխատասեր մարդ։ Մարդ, որն իր անխոնջ աշխատանքի եւ նվիրումի շնորհիվ վստահաբար արժանացել է Ազգային ժողովի նախագահի տեղակալի բարձր պաշտոնին։ Եվ ուրեմն ներկայացնեմ նաև պարոն Ալեքսանյանի կենսագրությունը։ Վահագն Ալեքսանյանը ծնվել է 1993 թվականի օգոստոսի 4-ին Իջևան քաղաքում։ 2014-ից 16 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2019 թվականին ավարտել է Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը արաբագետի որակավորմամբ։ 2017-ից 18 թվականներին Հորդանանի Հաշիմյան թագավորությունում մասնակցել է Հորդանանի պետական համալսարանի արաբերենի ուսուցման դասընթացին։ 2019-ից 21 թվականներին եղել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հանրային կապերի համակարգողը։ 2022 թվականին ընտրվել է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ, ապա վարչության փոխնախագահ։ 2025 թվականին վերընտրվել է նույն պաշտոնում։ 2021 թվականին Ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել Իմ քայլը դաշինքի համամասնական ցուցակով, 2021-ին եւ 26-ին վերընտրվել է Ազգային ժողովի պատգամավոր Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակով։ 8-րդ գումարման խորհրդարանում եղել է Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի եւ ՆԱՏՕ խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի Հանրապետության պատվիրակության անդամ, ամուսնացած չէ դեռ։ Այսքանը, հարգելի գործընկերներ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։